Ցանցից ովքեր են գալիս այստեղ, կլինեն դրանք այդ ցանցում փաստաբաններ, կլինեն դատավորներ, եւ ես մեծ կասկածներ ունեի եւ ունեմ հիմա էլ, որ այդ ցանցը իրար պահելու են։ Ցավալով եմ ասում, բոլոր իրավաբանները, ովքեր կարդացել են ուղակի եւ միջնորդությունը եւ կատարված խախտումները, սարսափած են, ասում են, ձև չկա, տարբերակ չկա, որ բարձրագույն դատական խորհուրդը ուրեմն չհաստատի այս խախտումները։ Վերաքննիչ դատարանը արձանագրել է նյութական իրավունքի խախտումը, արդարադատության նախարարությունը արձանագրել է դատավարական իրավունքի խախտումները, մեկ տասնյակին հասնող հոդվածներ ուղղակի տրորել անցել է մի ուրիշ կարգի, նկարել է արդարադատություն ճակերտների մեջ։ Եվ մեր մոտ հիմա ևս 3 գործ կա, այստեղ էլ 2 քաղաքացի կա, որոնք նույն դատավորի զոհերն են։ Եվ եթե փորձեն այսօր իմ իրավունքը ենթադրենք տրորեն, ես ձեզ հրապարակային խոսք եմ տալիս ու ժողովրդական լեզվով եմ ասելու, ես իմ հոր տղան չլինեմ, այդ 5 գործներ ուղարկելու եմ ստեղ։ Այնքան են գալու նիստերի նույն դատավորի համար։ Ես դեռ խնայել եմ այդ դատավորին, ազնիվ խոս կրկնում եմ, 3 հատ գործ կա, որոնք ավելի սարսափելի են, քան իմ գործը, դրանց հետևում սարսափելի հանցագործություններ են այդ գործերի, շուտով հրապարակվելու են, հետաքննական նյութեր են լինելու, հրապարակվելու են, եւ հասարակությունը իմանալու է այս ցանցը ումա պաշտպանում։ Այս շենքի առջև ես սկիզբ եմ դրել Գագիկ Հարությունյանի, հպարտորին ասում եմ, Գագիկ Հարությունյանի Էշկենքից հեռանալու պրոցեսին։ Որևէ մեկը փորձեց արդարադատության այդ խաղեր տա, հեռանալու է նույն ձևով, թող հարցնեն իրան, թող հարցնեն Գագիկ Հարությունյանին ցամրական դատարանում, թող հարցնեն Ֆելիքս Թոխյանին ցամրական դատարանում, նրանք բոլորը իմ դեմ որոշում եմ կարդացրել, ստորացրել են այդ մարդկանց իմ դասախոսներին, ստիպել են իմ դեմ որոշումներ կարդալ, թող գնան հարցնեն, թե որտեղ են նրանք հիմա, կանգ չեն առնելու, ձեր ցավը տանեմ, ապրեք, որ բոլորը եկել եք։ Ես այսօր անկեղծ ասած, իհարկե հաշվի առնելով եւ ժամանակը, որ ես ինքս էլ Տավուշից վաղ առավոտյան եկել եմ ու բավարար ժամանակ չեմ ունեցել կազմակերպելու, կրկնում եմ, երթում եմ տալիս, ես չեմ թողնելու, որ ինձանից դուրս որևէ մեկը դուժի ես դատավորներից, չեմ թողնելու, նրանք պատասխան պիտի տան օրենքի առաջ, սա հետապնդում չի, թող որևէ մեկը չներկայացնի։ Իդեպ շատ շուտով զեկույցներ են պատրաստվելու, շատ մեծ ծրագիր է իրականացվում իմ կողմից, ղեկավարվող ինստիտուտի կողմից, ուղարկվելու են բոլոր լեզուներով։ Այս այլանդակությունը, որ դատարանի անվան տակ գործում է Հայաստանում, չի կարող շարունակվել, ու նաև ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր բարեխիղճ դատավորները իմանան, մեր գնահատականները երբեք չեն վերաբերվում կոնկրետ ամբողջ դատական համակարգին, մենք երբեք բոլորին նույն սանրով չենք սանրելու, համակարգում կան բարեխիղճ մարդիկ, բայց անբարեխիղճները պետք է հեռանան և չզբաղեցնեն դատավորի բարձր առաքելությունը։ Մենք հարկ չենք վճարում, ես ինքս տարեկան մի քանի տասնյակ հազար դոլարի հարկ եմ վճարում, այդ հարկերով ես ուզում եմ պահվի բանակ, ես ուզում եմ պահվի առողջապահության համակարգ, ես ուզում եմ պահվի ուսուցիչ, բայց կոռումպացված, Հայաստանի արդարադատությունը խեղող դատավորի աշխատավարձ վճարել ես չեմ պատրաստվում։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ մեկ ամիս առաջ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Գագիկ Ջանգիրյանը եւ արտադրության նախարար Կարեն ուրեմն Անդրեասյանը, շատ հարգարժան մարդիկ, հրապարակավ կոնֆերանսում խոսք են տվել, ասել են, խոշոր վեթինգ չենք կարողանում անել սահմանադրության պատճառով, բայց գոնե անհատական գործերով կվերանայենք։ Ինձ համար խնդիր է եղել այդ մոտեցումը, որովհետև ենթադրենք Սաֆան Ստեփանի իրավունքները վերականգնվեցին, բամնացածի այստեղ գտնվող մարդիկ, որոնք Զարուհին Աշքանյանի տուժածներն են, բա նրանց իրավունքը ով է վերականգնելու, ո՞նց են նրանք բողոքարկելու, ինչ հիմքով են նրանք բողոքարկելու, այս խնդիրները պիտի լուծվեն հանրապետությունում, սիրելիներս։ Եվ 3 տարի շարունակ այսպես դատավորի անձեռնմխելիության անվան տակ թույլ տալ, որ տրորեն մեկ տասնյակ հոդվածներ մի շարքային շատ սովորական գործով մեկ տասնյակ հոդվածներ ոտատակ տան, չի լինելու։
չի կուլ չի տրվելու եւ չի մարսվելու։ Այնպես որ անկախ այսօրվա որոշումից երեք գործերը արագ նորից պատրաստվելու են ուղարկվել ու ես ուզում եմ նայել այդ բոլոր դատավորների աչքերին, ինչպես որ նայել եմ 2012 թվականի ցանրական դատարանի դատավորների աչքերին, որոնք գլուխները կախ մարդ-մարդալով որոշում էին արձակում, այսօր էլ ուզում եմ նայել, թե այդ որ խիզախնա ոտնահարելու հանրապետության օրենսդրությունը։ Եվ կապ չունի այդ քաղաքացին Ստեփան Սաֆանը, թե շատ անհայտ մի քաղաքացի, եթե ես ինքս ունենալով 4 բարձրագույն կրթություն, ունենալով տանը հրաշալի բարձրակարգ իրավաբան, եթե ես ինձ անպաշտպան պիտի զգամ իմ երկրում, եթե իմ պարագայում կարա 1 տասնյակին մոտ հոդվածներ, նյութական եւ դատավարական իրավունքի խախտումներ կատարվեն, ներեցեք, ողջույններ, ներեցեք, ես մտահոգված եմ մնացած քաղաքացիների համար։